շատ բարձրից փոխանցում, արված եւ շեղությամբ գնդակը անցավ։ Մարտին Զաֆեզրով բարձր փոխանցում, արվածը։ Եվ ոչ դիկազնում չկա, ամենը 5 ֆուտբոլիստի է հաջողվել այս 2 գոլերի, 3 գոլերի ընթացքում։ Դառնալ Եֆիմով Ես մեկ փոխանցում ու Միրանյանի արվածից հետո։ Իանալի փոխանցում, մեկը բումով էր պետք, այո, այդպես էլ պետք է լինի ու Սիմոնյանի արվածը։ Չկան ֆուտբոլիստներ։ Կենտրոն նահանջեց, ևս մեկ վտանգավոր բան։ Արտյոմ Սիմոնյանը, որը հիմնականում այդ դրոններն էր կազմակերպում, արված եւ գոլ։ 44-րդ դրոպեին բացված է հանդիպմանաշիվը, ահա այս սառը ցնցողի մասին էլ, որ խոսում էի, Դենիս Դեդեչկո։ Կարողացավ օգտագործել ու հիմա էլ Արթուր Միրանյանի հարվածը։ Ստանկով Սիմոնյան հերրվից հարված մի փոքր պետք է։ Ադոյան Դեանը ձերբ ազատվում է ու կա հարված։ Դեան Չարյան, Սիմոնյան, հարված եւ 1-1 հավասարվում է հաշիվը 65-րդ դրոպեին։ Բավական։ Միրանյան, Միրանյան վտանգավոր կարող է լինել, Միրանյան եւ ինչպես, ինչու մոտակա անկյունը, եթե Եվս մեկ վտանգավոր հարված, այս արդեն բարձր է Բադոյանին։ Բադոյան Եվս մեկ Կարտես հավասար են քանակական առումով փոխանցում, վտանգավոր է, արված եւ գոլ, ինչպիսի անուշադրություն։ Քյունիկի Տուգանային հրապարակ շատ լավ շարունակություն այստեղ արեց, վտանգավոր է, 4-րդը կտեսնենք, այո կտեսնենք, ջախջախում է Արարատը Փյունիկին, ջախջախում է 3-1, արդեն 4-1 է դառնում հաշիվը, 3 գնդակի առավելությամբ հաղթում է Արարատը Փյունիկին, նախ ընտրեմ